Ընդ հանրապես ռադիոյի ստեղծման այդ ամբողջ պատմությունը ինքը բավականին վիճելի հարց է եւ 19-րդ դարի երկրորդ կեսին բազմաթիվ գիտնականներ, գյուտարարներ, ինժեներներ նրանք պնդում են, որ հենց իրենք են ռադիոն ստեղծել եւ տարբեր հայտնի անուններ կան այն մարդկանց, որոնք հավակնում են, որ ռադիոն իրենք են հայտնաբերել, դա եւ Հերցն է, եւ Էդիսոնն է, եւ Մարկոնին է, եւ նրանց թվում նաեւ Ալեքսանդր Պապովն է, ռուս ինժեներ, գիտնական, որը 1895 թվականի մայիսի 7-ին հանրությանն է ներկայացրել իր առաջին սարքը, որը հնարավորություն էր տալիս ինֆորմացիան փոխանակել ռադիոալիքների միջոցով։ Եվ Սովետական Միությունում այդ օրը նշվում էր որպես ռադիոյի օր, բայց ինքը միջազգայինորեն ճանաչված օր չէր, նա նշվում էր միայն Սովետական Միությունում, եւ ոչ միայն ռադիոյի, այլ ընդհանրապես կապի աշխատողների օրն էր, որտեղ այն ժամանակ, երբ որ Ալեքսանդր Պապովն էր ներկայացնում իր սարքը, այն ոչ թե լրատվամիջոց է, զանգվածային լրատվամիջոց, այլ ուղղակի կապի միջոց։ Իսկ ռադիոյի համաշխարհային օրը սկսել է նշվել միայն վերջի տարիներին, 2011 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշմամբ այդ օրը ճանաչվել էր պաշտոնական օր, բայց միայն 2012 թվականից նշվում է արդեն ամեն տարի փետրվարի 13-ին։ Այնպես որ երևի սա այս մեր հանդիպումը կարող է առիթ հանդեսանալ, որպեսզի մենք նախաձեռնենք, որպեսզի Հայաստանում էլ ի վերջո որպես ռադիոյը նշվի համաշխարհային ռադիոյի համաշխարհային օրը փետրվարի 13-ին, քանի որ այդ օրը հենց արդեն ռադիոյի որպես լրատվամիջոցի օր է նշվում եւ ոչ թե որպես ավելի ընդհանուր կապի միջոց։ Եվ կարծում եմ ժամանակն է, որ ավանդույթ է ինչ որտեղ փոխվի կամ լրացվի, ես երբեք կողմ չեմ, որ հին տոները մենք մերժենք եւ այլևս չտոնենք, ի վերջո կա սովորություն մարդկանց մոտ, որ անպայման մայիսի 7-ին ինչ որ տոնական տրամադրություններ լինեն, ընդիր չկա, բայց որպես պաշտոնական օր եկեք սկսենք մտածել նրա մասին, որպեսզի միանանք արդեն աշխարհի 80 ավելի երկրներին, որոնք նշում են ռադիոյի համաշխարհային օրը փետրվարի 13-ին։ Հուսով եմ, որ սա լավ առիթ կլինի, որպեսզի այդ առաջարկությունը մենք սկսենք քննարկել մեր լրագրողական միջավայրում։ Իսկ նշանակության մասին ռադիոյի, իրոք կար մի ժամանակ, երբ տպավորություն էր ստեղծվում, որ ռադիոն զիջում է իր դիրքերը, խոսքը եւ հեռուստատեսության լայն զարգացմաններ վերաբերում եւ ինտերնետի լայն զարգացմանը, որը ինձ թվում է բոլորովին արդարացված չէր, որտեղ ինտերնետը որպես նույնպես տեղեկությունների տարածման միջոց, նույնպես ռադիոյի ռադիոհաղորդումների համար բավականին լավ խողովակ է։ Վերջով պարտադիր չի, որ միայն ավանդական միջոցով ռադիոալիքներով մենք հասկանանք ռադիո երևույթը, ռադիոյի երևույթը, այն կարող է տարբեր միջոցներով իրականացվել, խոսքը, քանի որ լրագրողական արտադրանքի մասին է։ Լրագրողական արտադրանքը, կարծում եմ, այստեղ ամենակարևորն է, ոչ թե կարևորը ինչ միջոցներով է այդ արտադրանքը հասնում լսարանին, կարևորը իր պրոֆեսիոնալ առանձնահատկությունը, իսկ ռադիոյի առանձնահատկությունը դա է, որ ձայնի միջոցով տարբեր տեխնիկական նարկներ եւ հնարավորություններ օգտագործելով ձայնը, խոսքը հասցվում է լսարանին։ Եթե դա այդպես, դա արդեն ռադիո է։